Յուրաքանչյուր տարի միլիոնավոր քաղաքացիներ աշխարի բոլոր կողմերից գալիս են Միացյալ Նահանգներ Սուրբ Ծնունդն ու Ամանորը Նյու Յորքում ու Լաս Վեգասում դիմավորելու համար։ Միշտ արդեն երկու քաղաքները տոնական օրերին առանձնահատուկ գեղեցիկ են։ Ասում են հրաշքների քաղաք Լաս Վեգասում Ամանորի գիշերը բոլոր երազանքները իրականություն են դառնում։ Այստեղ հատկապես ուրախությամբ են նշում, որ տնտեսական ճգնաժամից հետո վերջին երկու տարիների ընթացքում Լաս Վեգաս այցելող զբոսաշրջիկների թիվը կտրուկ ավելացել է։ Լույսերի եւ հրաշքների քաղաք Լաս Վեգասը Սուրբ Ծննդյան եւ Նոր տարվա տոների առիթով հյուրընկալում է միլիոնավոր զբոսաշրջիկների աշխարի բոլոր կողմերից։ Խաղատների ու ժամանցի վայրերի հսկաները ողջ տարին մշակում են տոնական ծրագրերի ցանկը, ստեղծում զբոսաշրջիկների համար գրավիչ մթնոլորտ։ Դեկտեմբեր ամսվա ընթացքում հյուրանոցների գները կտրուկ բարձրանում են։ Եթե սովորական օրերին մեկ գիշերվա համար շքեղ հյուրանոցներից մեկում կարելի էր ձեռք բերել հյուրանոցային սենյակ վճարելով ընդամենը $100, ապա Նոր տարվա գիշերը այս գինը 4-5 անգամ բարձր է լինում։ Բայց դա ամենևին էլ չի խանգարում, որ Միացյալ Նահանգների լույսերի մայրաքաղաքը ընդունի միլիոնավոր զբոսաշրջիկների, ամենուրեք տոնական մթնոլորտ, զեղչեր, համերգային ծրագրեր եւ շոուներ։ Հայտնի անուններից այս տարի Լաս Վեգասում Ամանորի գիշերը կդիմավորեն Սելին Դիոնը, Բրիտնի Սփիրսը, Էլթոն Ջոնը եւ այլք։ Ի դեպ, աստղերը տարբեր հյուրանոցներում ունեն հատուկ շոու ծրագրեր, որոնց տոմսերը քաղաքացիները ձեռք են բերում ամիսներ առաջ։ Լաս Վեգասում նոր տարին դիմավորում են քաղաքացիներ Հոնկոնգից մինչեւ Հայաստան։ Շատ լավ է, ուրախ ենք, որ հայերս նույնպես գտնվում են այսպիսի հրաշալի վայրում։ Բոլորին հրավիրում ենք մասնակցել մեզ բոլորին նոր տարվա դիմավորմանը։ Բոլորին էլ Հայաստանում մաղթում ենք բոլորի նոր տարին շնորհավոր լինի Սուրբ Ծնունդը։ Ինձ թվում է, երևի մյուս տարի մենք էլ կայցելենք Հայաստան, բոլոր հայերի հետ կնշենք։ Բոլորին մաղթում եմ ուրախ տարի։ Լաս Վեգասը շատ լուսավոր, սա շատ զվարճալի տեղ է։ Մենք էլ եկել ենք, միանանք դրան ու զվարճանանք, դիմավորենք նոր տարին։ Էսի առաջի անգամ է Վեգասում դիմավորում ենք նոր տարին։ Շնորհավորում եմ բոլորի նոր տարին, բոլոր հայերին։ Հայր առաջ։ Ես եկել եմ Ամստերդամից նոր տարին Լաս Վեգասում դիմավորելու համար։ Մեկ տարի առաջ ծրագրել էինք մեր այցը Լաս Վեգաս, քանի որ տոնական օրերին հյուրանոցները շատ թանկ են լինում։ Լաս Վեգասը միակ վայրն է, որտեղ ժամանցի համար անմոռանալի մթնոլորտ է՝ խաղատներ, առևտրի կենտրոններ, ռեստորաններ, շքեղ համերգային ծրագրեր։ Մենք մեզ շատ լավ ենք զգում։ Լաս Վեգասում ես սիրում եմ գնումներ կատարել, օգտվել ամանորյա զեղչերից, որոնք իսկապես հսկայական են։ Իսկ իմ ամուսինը գերադասում է ողջ ժամանակն անցկացնել խաղատանը։ Մի խոսքով, մենք շատ ուրախ ենք այստեղ։ Լաս Վեգասը շատ տարբեր է մեր հայրենիք Ամստերդամից, այստեղ ամեն ինչ ավելի գեղեցիկ է։ Ես Կանադայից եմ եկել Լաս Վեգասում նոր տարին դիմավորելու համար։ Մենք շատ ուրախ ենք, շարունակ գնումներ են կատարում օգտվելով ամանորյա զեղչերից։ Անբացատրելի զգացում է նոր տարին Լաս Վեգասում դիմավորելը։ Տոնական օրերին Լաս Վեգասը առանձնահատուկ գեղեցիկ է։ Մենք շատ երջանիկ ենք, որ ունենք հնարավորություն Լաս Վեգասում լինել ամանորի գիշերը։ Մենք սիրում ենք Լաս Վեգասը եւ շատ ուրախ ենք ամեն անգամ այստեղ այցելելիս։ Մենք Լաս Վեգաս ենք եկել, որպեսզի մեր ամուսնական 40-րդ տարեդարձը տոնենք, եւ շատ ուրախ ենք, որ այն համընկել է նոր տարվա տոների հետ։ Ես եկել եմ Հոնկոնգից նոր տարին հատուկ Լաս Վեգասում դիմավորելու համար։ Մթնոլորտն այստեղ տոնական է։ Հոնկոնգում այսքան ժամանցի վայրեր չկան։ Ես նույնպես Հոնկոնգից եմ։ Լաս Վեգասում իմ ամանորյա բոլոր երազանքները իրականություն դարձան։ Տոնական միջոցառումները անբացատրելի են։ Ես շատ ուրախ եմ։ Արմեն Եմենիջյանը Լաս Վեգասի Տրոպիկանա հյուրանոց խաղատան փոխնախագահ է։ Նա ասում է, դժվար է մեկ այլ տոնական միջոցառում կամ հանգստյան օր համեմատել նոր տարվա ամբոխի հետ։ Լաս Վեգասն ու Թայմ Սքվերը այդ օրերին աշխարհի ուշադրության կենտրոնում են։ Դեկտեմբերի 31-ին Լաս Վեգասի հիմնական փողոցը, որտեղ խաղատներն ու ժամանցի վայրերն են, տեղակայված ամբողջությամբ փակ է լինելու, քանի որ հազարավոր քաղաքացիներ դրսում ցանկանում են դիմավորել նոր տարին։ Մեզ համար նոր տարին ամենազբաղված ժամանակահատվածն է։ Հյուրանոցային սենյակներն ամբողջությամբ վաճառված են։ Տոնական օրերին հյուրանոցների գները կտրուկ բարձրանում են, որովհետև պահանջարկն է աննախադեպ մեծ։ Տրոպիկանան հատուկ տոնական օրերի համար ժամանցային ծրագիր է մշակել՝ շոուներ, համերգ, հումորային ծրագիր։ Տրոպիկանայում ուրախ են հյուրընկալել քաղաքացիների աշխարի բոլոր կողմերից, այդ թվում Հայաստանից։ Մեր հյուրանոց այցելողների թիվը տարեց տարի ավելանում է։ Այսօր Տրոպիկանան շնորհի վերջին տարիներին կատարված հսկայական ներդրումների ամբողջությամբ այլ տեսք ունի՝ շքեղ հյուրանոցային սենյակներ, ժամանցի վայրեր, բարձրակարգ սպասարկում։ Լաս Վեգասի հայտնի հայ
գործարարներից Ալեքս Եմենիջյանի որդին Արմեն Եմենիջյանն ասաց, որ առաջիկա տարիների ներդրումային ծրագրերի հիմքում լինելու է խոշոր առևտրի կենտրոնի բացումը Լաս Վեգասում։ Իսկ մինչ այդ հաշվաջամեր անց Լաս Վեգասում ու աշխարի բոլոր կողմերում կլցվեն բաժակներն ու կհնչեն ամանորյա մաղթանքները, թող բոլորի մեծ ու փոքր երազանքները Լաս Վեգասից մինչև Հայաստան 2014 թվականին իրականություն դառնան։ Armenia Amirian, Vartes Tigranian, US Armenia, Las Vegas.